Crystal Line, Hamov Jur, Patmakana Hpyurits. Ուրեմն ես ուզում եմ խոսել, այս երկուրը ես լսեցի իմացա, որ ոսկեպարու տղաներին ինչ-որ արգելել են, որ գնան մտնեն գյուղ, ու հետո Նոյեմբերյանի ոստիկանությունը շատ խիստ վերաբերմունք ա ցուցաբերել տղաների նկատմամբ. Կարելի է մտածել, որ ոսկեպարը Հայաստանի Հանրապետության մեջ չի մտնում, որ նրանք սահման են խախտել, մտել են օտարպետության տարածք. Ինչ ասա նշանակում, գուցե մենք անցաթուղթ արդեն առաջ քաշվի, որ մենք մտնենք ոսկեպար, և ինչ ա նշանակում, որ ամեն մեկը ով ուզի իր համար օրենք սահմանի, ինչ ուզի այն անի, մենք երբ ուզենք ոսկեպար կմտնենք, կապ չունի, մենք նոյեմբերյանցի ենք, ոսկեպարցի ենք, երևանցի ենք, հայաստանցի ենք, երբ ուզենք կմտնենք, և հետո ուզում եմ նաև այս բոլոր, իհարկե այս բոլորի հետևում փաշող լինա կանգնած, մենք չմտածենք, ուրիշ տեղ մենք չպտրենք այս իրականության տիրոջը, հենց միայն պաշող լինա կանգնած։ Այս վերջերս մենք անընդհատ տեսնում ենք, որ ինքը գնում է իրեք աղջիկների հետ, ինքը գնաց Ստրասբուրգ, այն մեկին հլը դրեց ծնկանը ու սկսեց բանակցությունները, և ապշել կարելի է, այսի չա նշանակում, հետո նրանից հետո գնացին Մյունխեն գնացին, այդ բոլորը ծախսեր են, Մյունխենից հետո գնացին Փարիզ, ու հետո մեզ էլ ասում է, թե դուք պետք է հարկերը մուծեք, իսկ այդ Սևանի Ավազանի երկրների ժողովրդիներ ասում է, թե դուք խոպանչիներ եք, դուք և այնտեղ պետք է հարկվեք, և այստեղ, ոնց թե, էս է չա նշանակում, ուրեմն այդ մարդիկ աշխատեն օրնի բուն, քո համար, որ դու քո համար ոնց ուզես այդ գումարները ծախսես, այդ գումարները տնորինես, դու եկել ես մենակ դրա համար, այսինքն դու չես մտածում Հայաստանի Հանրապետության մասին, Հայաստանի հայոց բանակի մասին, հայ ժողովրդի մասին, եթե այդպես ա, փաշող լի, դու թող գնա, մենք այսքան քեզ ասում ենք, մենք լսում ենք, և մի բան էլ եմ ուզում ասել, խոսքս ուզում եմ ուղել մշակույթի անմշակ նախարարուհուն, սա այս տիկնոջը թվում է, որ ինքը եկել նստել ատեղ, ինքը իրոք արժանի է, այնքան մեծ արժանիքներ ունի, որ մենք պետք է մտածենք ամեն անգամ, տեսնես այս ինչ մտքի փայլատակում պետք է անի, երբ որ դու տիկին, դուք երբ որ եկաք իշխանության, դուք պետք է ուսումնասիրեք և Ադրբեջանի մշակույթը, և Թուրքիայի մշակույթը, ոչ թե այսօր ամեն մի պատահած, ամեն մի դուսպրծուկ կանգնի ասի ղափաման մերն ա, ինչն ա ձերը, երբ որ դուք ընդամենը մի հատ տառ ունեք, ու դուք եկել եք Չինաստանի հյուսիսից, ու դուք եկել եք Մոնղոլիայից, դուք եղել եք մոնղոլների գերին, մոնղոլների ստրուկը, այդ ոնց հեղա, որ դուք այդքան մշակույթ ստեղծեցիք, ոտ գալով, այդ մի տարը, որ ես ասում եմ, երևի ինչ-որ մեկ մի ազգ կորցրել է, մի ցեղ կորցրել է, իրանք գտել են, ոնց հնարավոր է, խորհրդային ժամանակներում դուք օգտվում էիք Կիրիլյան Աջբուբենից, իսկ հիմա էլ արդեն անցել եք Լատինատարի, ձեր մշակույթը նոր է ձևավորվում, դուք որպես ցեղ նոր սկսում եք ոտ գալ առաջ, որպես ազգ նոր ձևավորվել, հլը դա դեռ հարց է, դուք կձևավորվեք թե չէ, դուք պետք է ձեր ուժերը չապեք Կազանի թաթարների հետ, դուք մեր հետ ոչ մի առնչություն չունեք, ես մենակ զարմանում եմ, որ տիկին նախարարուհին ջուրը բերան առած նստել է, մտածում է, տեսնես իր գործը ով պիտի անի, դու պիտի անես տիկին, դու պիտի անես, դու թող գնա, դու եկել եք մենակ ավիրելու Հայաստանը, մենք ձեր այդ և դասագրքերից ենք տեսնում, և ձեր ամեն քայլից, դուք ես հետո մի բան էլ ասեմ, այս մշակույթի մասին, որ խոսում ենք, դու պետք է հակահարված տայիր, այն որ թուրքերը կանգնել ասում են, թե ադրբեջանցիներ ասում են, թե լավաշը մերն ա, ասում են տոլման մերն ա, ղափաման մերն ա,
սպասը մերնա, էտել են հիմա, այսա սպասինել են ասնելու։ Բա դու, ատեղ նստար, դու ինչ ես անում, չես կարում ասես, այսինքն դու պիտի իմանաս, որ լավ աշը նշանակում է լավ աշը, այսինքն թոնրի մեջ լավ աշը, որ հանկարծ չվառվի։ Այս այ է նշանակ, բայց դու այդ մակարդակը չես ապահովում ես ժողովրդի համար, ուր քեզ բերել են, որ դու ինչ ուզես այն անես, դու այտենց չի կարգու կանոնը, դու թող գնա, մշակույթը ամեն երկրի պատմության ամենածանր նախարարությունն է, դու պետք է ինքան պատրաստված լինեի, բայց դու ոչ մի բան, ոչ մի բան, ձեզ թումա, որ ձեզ մեքենա է սպասարկում, ուրեմն արդեն դուք մի մեծ առավելություն ունեք, այդպես չի։ Եվ հետո ես ուզում եմ նորից անդրադառնալ այդ իմ այդ առևտրին, իմ առևտրին, երբ ես 3 հատ նամակ գրեցի ոստիկանությանը, այն դեպքում երբ որ ոստիկանությունը ինքը պետք է գար ու գործ սկսեր, գործ նախատեսե, գործ սկսեր, տեսներ ինչու՞մն է բանը, բայց ինքը լռության մատնեց, մտածելով որ կարելի է անձեն, անձուն մենք այս գործը բան ծածկադմփոց անենք, չէ, չի լինի, նույնը տիկին դատախազուհուն եմ, ես ուղղում իմ խոսքը, տիկին, եթե դուք նստել եք այդտեղ, փորձում եք ինչ-որ որևէ ձևով պարտակել գործերը, դուք չարաչար սխալվում եք, դուք մենակ կարողանում եք գողությունը պարտակել, մենք տեսանք, որ դուք ինչպես Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջը, նրա կողքի հանցակցին, կարողացակ ամեն ինչով շատ ապահով դուրս անել, ինչ է նշանակում սա, և ես պահանջում եմ, որ դուք, որ ուղարկել եք իմ երկու դիմումը, որ ուղարկել եք կենտրոնի ոստիկան, կենտրոնի դատախազին, դա որ առ այսօր ոչ մի պատասխան չկա, դա նենց չի, որ ես պետք է թողեմ անհետևանք, սպասում եմ կենտրոնի ոստիկանությանը ընդեղից էլ ոչ մի պատասխան, ես զանգում եմ, ասում եմ, ես սպասում եմ ձեր պատասխանին, իրենք ինձ ասում են, թե մենք ձեզ կպատասխանենք, երբ ձեզ թվում է, թե ես պետք է լռեմ, լռել չկա, ձեր մուրազը ես ձեր փորը կթողեմ, Վահե Ղազարյան, փորը բարձրացելա, բա մշալակը դա հասել, դու կանգնի, մտածի, որ գործը, պետք է գործ անես, քեզ չեմ բերել, որ դու ստեղ թեմաները բոլորը պարտակես, բա քանի անգամ ես գրում եմ, դու չես ասում, այս մարդը, որ այսքան խոսում է, այսքան ասում է, հլը մի անգամ, քեզ մի հատ թույլ տուր էլի, քո մի հատ իջի էլի, քո այդ համազգեստից, քո գեներալի այդ համազգեստը, քո կոչումը, քո ամեն ինչ, հլը մի հատ ասա, տեսնեմ, այս կնոջ պահանջը ո՞րն է, բա չէ որ քո նախքին այդ ոստիկանության աշխատողը, որ հիմա քաղաքապետարանի առևտրի վարչության պետն է, որն իր պահվածքով հիշեցնում է սովետի միլիցուն, միլիցայա ինքը մնացել, ինքը Հայաստանի Հանրապետության ոստիկանության հետ հեչ բոլորովին կապ չունի, բա մի հատ հարցրա, ասա տեսնեմ, ես ինչումն է բանը, որ մի հատ հենց կանգնի, ես մի հատ հարցնեմ, իմանամ, ես կինն այսքան ասում է, բա դու տե մեղքի մեծ բաժին չունես, դու շատ մեղքի մեծ բաժին ունես, որ դու չես հետաքրքրվում, ինչ աստեղ կատարվում, և ես պահանջում եմ 200,000 ինքը ինձ վնասատվի, 50-ն էլ դու բան կժերնա, թող ինքը բարի լինի, դու մեկա միևնույնը դուք եք բան, այդ գումարը տալու ինձ, ես ոչ մի գումար չունեմ, ես 40,000, փաշողլի, դու 40,000-ով, քանի օր կապրես, այն դեպքում, երբ որ դու այդ լնգը լավազիտ հավաքած դնում ընգնում ես եվրոպաները, չես ասում, ես ինչ եմ անում, ու հաշվին եմ մանգալիս, ես կոնքրետ, ես 40,000-ով և ես ի վիճակի չեմ, ոչ քո այդ գնալ գալու այդ ծախսերը հոգամ, իհարկե դրանք բոլորը իմ թոշակից է դուրս գալիս, ինչպես նաև, որ հիմա բանը դհակը իմ վրա 140,000, 160, 170,000-ի գումարը եկևրես, թե դուք պարտք եք պետությանը, ինչ պարտք, ես աշխատել եմ 25 տարի, որ այսօր փաշողլին իրա լնգը լավազին հավաքի գնա, իրա համար տաշի տուշի անի, չէ, այտենց բան չկա, և հետո խոսքս ուղում եմ փաշողլուն, լսի, ընկեր, դու իրավունք չունես հետ այսու, մնաս այդ
այդ պաշտոնը Հայաստանի Հանրապետության վարչապետի զբաղեցրած այդ աթոռի վրա։ Դու թող գնա, դու արդեն քո դեմքի սիմետրիկությունը խախտվել է, որովհետև քո աչքը փակվել է, քո մի աչքը փակվել է, բերանը ծռվել է, լեզուդ էլ բերանի մեջ չի պատտվում, այսքանը, և հետո լավ իմացի, հերիք էլ է, մենք այդ քո անհարկի այդ ժեստերը, այդ քո ծիծաղը, մենք դու նստել ես, չգիտեմ էլ, շախ ես էլի անում, շախ շուխ ես էլի անում, քո մարդ հենց ոչ մի էական նշանակություն բանման չունի էլի, հենց նստում ես նիստերի, սկսում ես շատ ուրախ բարձր տրամ, հլը մի հատ էլի դուրս արի էլի քաղաքը, նայտես ինչ ա կատարվում, երեկ էլ նայեցինք, տեսանք անգամ լրագրողներին չէին թողում, որ մի հատ մոտենային, կեզ մի հարց տային, վերջապես այդ մարդը այդքան մեծ ներդրում ա ունեցել բանակի կայացման գործում, 65 ամյակն էր, փոխանակ դու հավաքեիր բոլոր լրագրողների, բայց դու այս սևեր ես, հը, այս սևեր ես, դու ինչ հավակես այդ լրագրողներին, հավակես իրանց, որ մի պատասխանին պատասխանես, պատասխան ունես որտաս։